Dish Median në shkajacnume. Բարև ձեզ, հարգելի դիտողներ, այսօր Dish Media-ի հիմ հաղորդման հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, փաստաբան, իրավագետ Արթուր Այվազյանը. Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ ենք, որ ժամանակ եք գտել հյուրընկալվել Dish Media-ին. Պարոն Այվազյան, այսօր նախ կուզեի խոսել բևեռի ընթացիկ ակտիվ հրապարակային գործունեության վերաբերյալ. Կուզեի, որ նախ բացատրեիք, մեկնաբանեիք, ինչ փուլում է այժմ գտնվում ազգային ժողովրդավարական բևեռի սկսած և շարունակական գործընթացը, այնուհետև կանդրադառնանք մի շարք մեր երկրին ներկայիս վիճակին վերաբերող հարցերին և մեր երկրի շուրջ ընթացող զարգացումներին և այլն։ Խնդրեմ, սկսենք ձեր ղեկավարած, ձեր նախաձեռնած շարժման մանրամասնություններին անդրադառնալով։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ գտնվել ձեր Dish Media-ի տաղավարում, ես ձեր հետագա գործունեությանը հաջողություն եմ մաղթում։ Ինչ վերաբերվում է ձեր տված հարցին, ընդունեք ինքներդ, որ բավականին ծավալուն հարց է, և փորձեմ հնարավորինս սեղմ պատասխանել։ Ազգային ժողովրդավարական բևեռը 21 թվականի փետրվար ամսից սկսեց իր հրապարակային շարժումը, դերևս Մատենադարանի շրջակա, Մատենադարանի դիմացի հրապարակից, որտեղ բավականին ի համեմատ այսօրվա հանրահավաքների բավականին քիչ թվով մարդիկ էին մասնակցում այդ հանրահավաքներին։ Այնուհետև, երբ քանակը մարդկանց ավելացավ, մենք բնականաբար տեղափոխվեցինք Ազատության հրապարակ և մեր գործունեությունը հրապարակային սկսեցինք իրականացնել Ազատության հրապարակում։ Նախ և առաջ, առաջի խնդիրը ազգային ժողովրդավարական բևեռի այն է, որպեսզի հնարավորություն ունենա ի վերջո հայ ժողովուրդը ծանոթանալ ազգային գաղափարախոսությանը, քանի որ մինչ այս դեռևս խորհրդային ժամանակաշրջանից սկսած, այսինքն 100 տարի առաջ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդային այցվեց բռնի կերպով, մենք հայտնվեցինք արդեն Ռուսաստանի կայսրության, որը սկսեց իրեն կոչել Սովետական Միություն, այդ կայսրության ազդեցության գոտում, այսինքն ոչ թե ոչ միայն երևի բառը սխալ օգտագործեցի, ոչ թե ազդեցություն, այլ ուղղակի դարձանք գաղութ, դասական իմաստով գաղութ, օկուպացված երկիր, և այդ 70 տարիների ընթացքում խորհրդային ժամանակաշրջանի այդ ժողովրդին մատուցվեց կեղծ պատմագրություն, կեղծ արժեքներ, ընդհանուր կեղծեր կոմունիզմի գաղափարախոսությունը, քանի որ մենք այսօր արդեն տեսնում ենք շատ ավելի վաղ, 30 տարի առաջ, որ այն պարտություն գրեց, և ըստ էության այդ գաղափարախոսությամբ առաջնորդվող հզոր մի երկիր իր մահկանացում կանքեց և ի վերջո կործանվեց, խոսքը խորհրդային միության մասին էր, իր հետ տանելով նաև կոմունիզմի գաղափարախոսությունը։ Թվում էր, թե անկախություն ձեռք բերելուց հետո 1991 թվականին հայ ժողովուրդը պետք է վերադառնա իր ակունքներին, ավելի մոտ լինի իր պատմությանը, որը որ նաև պետք է կրթության միջոցով իրականացվեր արդեն անկախ Հայաստանում, սակայն ցավոք սրտի այդպես տեղի չունեցավ։ Հակառակը այն 70 տարվա պատմագրությունը, որը ուսուցանվում էր դպրոցներում, բուհերում, ուսումնական հաստատություններում, համասարանում, դա շարունակեց իր հաղթարշավը,
Եվ այն սերունդը, որը որ պետք է կրթվեր արդեն անկախ Հայաստանի միջավայրում, ըստ էության այդպես տեղի չունեցավ ցավոք սրտի, եւ փաստացի Բևեռը այսօրվա իր գործունեությամբ նաեւ իրականացնում է լուսավորչական գործունեություն, ուսուցողական գործունեություն, եւ կարծում եմ, որ բուհական, համասարանական կրթություն է տալիս իր գործունեությամբ ծանոթացնելով, քանի որ ծանոթացնում է մեր ժողովրդին, մեր բնակչությանը, այն ամենին, ինչ իրեն պարտավոր էին սովորեցնել, սակայն չեն սովորեցրել։ Հենց հարցը գալիս է այդտեղ, որ Բևեռը փաստացի ունի գաղափարախոսություն, այդ գաղափարախոսությունը ազգային գաղափարախոսություն է, առաջին հերթին մենք, մեր հասարակությունը, մեր ժողովուրդը պետք է ծանոթ լինի իր պատմությանը, որպեսզի կարողանա ճիշտ հետևություններ անել և ճիշտ ծրագրավորել իր ապագան։ Մենք այդ գործընթացի մեջ ենք, բնականաբար բոլորդ ականատեսեք, թե ինչպես է ազգային ժողովրդավարական Բևեռը ենթարկվում տեղեկատվական բլոկադայի, երբ հեռուստատեսությամբ բացարձակապես արգելված է, որպեսզի մենք կարողանանք մեր գաղափարները, տեսակետները հայտնենք մեր հանրությանը, և մենք մեր ինտերնետային ալիքներով ենք կարողանում միայն այդ բլոկադան հաղթահարել։ Իհարկե ինտերնետային ալիքները այդ սփռվածությունը չունեն, ինչպես հեռուստաընկերությունները, բայց մենք կարծեք թե ընթացքում հաղթահարում ենք, մեր հետևորդները շատանում են, ես նաև ողջունում եմ ձեր ինտերնետային ալիքը, որ նաև դուք ձեր հնարավորությունը ընձեռնում եք մեզ հնարավորություն այս ամենի մասին խոսել։ Շատ լավ, պարոն Այվազյան, ձեր խոսքում անդրադարձակ երկու կարևոր իրողության և թերևս միանգամից հարցեր առաջացան, կխնդրեի պատասխանենք։ Այո, ազգային ժողովրդական Բևեռը ձեր խոսքում ճիշտ նկատեցիք, ինչի հետ դժվար է չհամաձայնել, որ այսպես ազգային ինքնության և մեր ազգային գաղափարախոսության ջահագիրն է, ինչի այդպես, որովհետև ամենակազմակերպված ներուժ ունեցող քաղաքական միավորն է այսօր հրապարակային խորհրդարանից դուրս, ճիշտ է, բայց իր ունեցած մեծաքանակ բազմահազարանոց ակտիվ ռեսուրսներով տևական ժամանակ տանում է այդ դժվար պայքարը ազգային ազատագրական, ինչպես դուք եք նշում, հա, Բևեռի խորհրդի անդամները, Բևեռի աջակիցները, ազգային ազատագրական պայքարը, բայց մարդկանց մոտ հարց է առաջանում, ինչքանով է դա իրատեսական, որովհետև դուք խոսում եք հզոր Հայաստանից, մեծ Հայաստանից, վերջերս լրացավ նոյեմբերի 22-ին Վիլսոնի իրավարար վճռի 101-ամյակը, և ազգային ժողովրդական Բևեռը կրկին միակ ուժն էր, որ այսպես իր ամբողջ հնարավորությամբ զինանոցով փաստը, այդ փաստը նշեց, եղավ այց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն, հետո ջահերով Վիլսոնյան քարտեզը պատկերվեց ազատության հրապարակում։ Մի կողմից սա ողջունելի է, իհարկե ժողովուրդը հասկանում է, որ դա իշա Հայաստան, բայց ինչքանով է իրատեսական, ու այսպես հարց է առաջանում մեր քաղաքացիների մոտ, ինչպես եք պատկերացնում դուք Վիլսոնյան Հայաստանի իրականացումը, այդ քարտեզի իրականացումը, որը այդպես պրոպագանդվում է հիմա ազգային ժողովրդական Բևեռի կողմից, խնդրեմ։ Շատ բարի, ստեղ մի բարդություն կա, մենք այս ամիսների ընթացքում բազմաթիվ ելույթներում, հարցազրույցներում, երբ խոսում ենք, մեզ թվում է անձամբ կոնեի մոտ այդ տպավորությունն է, որ ես անընդհատ կրկնվում եմ, այդ առումով ես ինձ մի տեսակ լավ չեմ զգում, որ ես անընդհատ նույն բանի մասին խոսում եմ, անընդհատ կրկնվում եմ, բայց նաև պետք է նաև հասկանամ, ես կարծեք թե իմ հետ եմ զրուցում այս պահին, բայց այդպես է ստացվում, որ պետք է հասկանալի դառնալ, որ այն
ասելիքը, որ ասվել է այս ընթացքում, այս ամիսների, բնականաբար ինքը մեծ հանրության մեծ զանգվածների դրան հաղորդ չեն եղել, քանի որ նորից նշում եմ, որ մենք զրկված ենք եղել հեռուստաընկերությունների հետ աշխատելուց և մեր YouTube-յան ալիքով ենք արտահայտել այդ մտքերը, որը որ բնականաբար ամբողջ ծավալը բնակչության չի ընդգրկում և ստիպված մենք նորից ենք ընկնում մեր ասելիքը, քանի որ նաև հասկանում ենք, որ այս ընթացքում այդ հետևորդների քանակը նորանոր անդամներով է լրացվում և իրենց համար ևս պետք է պաստորեն կրկնվենք։ Նախ և առաջ անդրադառնալով ձեր հարցին, երբ որ խոսքը գնում է Վիլսոնյան Հայաստանի մասին, Վիլսոնյան իրավարար վճռի հիման վրա ստեղծվելիք Հայաստանի մասին, պետք է մի պարզ ճշմարտություն հասկանանք, որ ընդհանրապես եթե ժողովուրդներին ազգերին դերևս թողնենք, խոսենք անձանց մասին, սովորական ֆիզիկական անձանց մասին, պետք է ասենք, որ յուրաքանչյուր անձ ունի իր իրավունքները։ Դրա լավագույն օրինակը, երբ որ խոսում ենք Վիլսոնյան վճռի մասին, Վիլսոնյան Հայաստանի մասին, դա ես քաղաքացիներին կուզեմ համեմատություն բերել իրենց սեփականության իրավունքի մասին։ Մարդ ունի բնակարան կամ ունի սեփական տուն և ունի դրա վերաբերյալ փաստաթուղթ, որ այդ բնակարանը կամ տունը կամ թեկուզ ավտոմեքենան, այո, կամ թեկուզ ավտոմեքենան պատկանում է իրեն և ունի դրա նկատմամբ իրավունք, որ պետության կողմից հաստատված է և ընդունվում է պետության կողմից և որևէ ոտնձուկություն այդ սեփականության նկատմամբ պատժվում է օրենքով։ Հիմա, երբ որ ես զուգահեռ անցկացնենք մարդկանցից, անձանցից անցնենք ավելի բարձր մակարդակի վրա ազգի պետության, ապա նույն իրավիճակն է ստեղծվում, քանի որ մենք, Հայաստանի Հանրապետությունը ունի այդ սեփականության իրավունքը, որը որ հաստատվել է Վիլսոնյան իրավարար վճռով, նախկան դա Սևրի պայմանագրով, Վիլսոնյան իրավարար վճռով, ինչպես նաև Միացյալ ազգերի կազմակերպության իրավանախորդ ազգերի լիգայի որոշումներով, որով որ սահմանվել են Հայաստանի Հանրապետության, նշվել են Հայաստանի Հանրապետության սահմանները իր հարևան Ադրբեջանի և Վրաստանի հետ միասին։ Բնականաբար Թուրքիայի հետ կապված արդեն Վիլսոնը իր իրավարար վճռով այդ սահմանները նախագծել է։ Հիմա, երբ որ ազգը ունի, պետությունը ունի նման միջազգային իրավունքով հաստատված իրավունք, ու եթե այն ժողովուրդը, որը կհրաժարվի այդ իրավունքից, դա կարծում եմ մեղմ ասած խոհեմ քայլ չի, և որևէ ժողովուրդ չի կարող հրաժարվել իր իրավունքից և պարտավոր է իր իրավունքները առաջ մղել։ Խոսքը չի գնում այն մասին, որ ազգային ժողովրդավարական բևեռ այսօր փողոցում է, և եթե բնակչության լայն զանգվածներ աջակցեն և ի վերջո ազգային ժողովրդավարական բևեռի հրապարակած ճանապարհային քարտեզը սկսի իրագործվել, իրականացվել, ապա մենք հաջորդ օրը ունենալու ենք Վիլսոնյան իրավարար վճռով սահմանված Հայաստանի սահմանները։ Դա ընթացիկ գործողություն է, դա այստեղ նաև մի կարևոր հանգամանք կա, որ ապրողներս, ովքեր այսօր ապրում ենք, իրավունք չունենք մեր ապագա սերունդների համար որոշել, թե նրանք ինչ են անելու, ինչ են մտածելու կամ ինչպես են ապրելու։ Մենք մեր իրավանախորդներից մեր ստացել ենք այնպիսի իրավունք, որը որ գոյություն ունի և 100 տարի անց
այդ իրավունքը դեռևս պահպանվում է, եւ թեկուզ այդ խորհրդային ժամանակաշրջանն անցել ենք, թեկուզ այս 30 տարվա այս կիսագաղութային ժամանակաշրջանն անցել ենք, բայց այս 100 տարվա ընթացքում ապրող սերունդները չեն հրաժարվել այն իրավունքից, որը որ մեզ տրվել է, պատկանում է։ Եվ մենք այսօրվա ապրողներս այդ իրավունքը չունենք հրաժարվելու այդ իրավունքից, քանի որ մենք քար ենք նետելու մեր ապակա սերունդների վրա, ես նաև կասեմ, որ նզովյալ ենք լինելու ապակա սերունդների համար, քանի որ մեր այսօրվա ոչ խոհեմ քայլերով և մեր անհավատությամբ առ մեր իրավունքը իրենց ապագային ապագան կործանելու ենք, քանի որ նրանք չեն ունենալու հնարավորություն պայքարել կամ ստեղծել կամ ի վերջո հասնել 100%-անոց արդյունքի։ Այդ իսկ առումով մեզանից ոչ մեկ պայծառատես չի և մենք չենք կարող ասել, թե ի վերջո Վիլսոնյան Հայաստանը մեր կյանքի օրոք կստեղծվի, թե մեր ապագա սերունդների կյանքի ընթացքում, այդ առումով մեր պարտավորությունն է, մեր պարտականությունն է ունեցածը պահպանել, ունեցածը ոչ միայն պահպանել, այլև ավելացնել և այն, ինչ որ ավարտական փուլին չի հասնի, ապա դրան կհասնեն մեր հաջորդ սերունդները։ Այսքանով կարծում եմ, այսպես ասած, մենք պարտավոր ենք նվազագույնը սկսել այդ գործընթացը, վառ պահել այդ կանթեղը մեր ազգային և փոխանցել թեկուզ հետագայում մեր ապագա սերունդների։ Ճիշտ ավելացում արեցիք, նորից վերադառնում ենք դրան, որ ազգային ժողովրդավարական բևեռը իր գործունեությամբ նախ եւ առաջ նախորդ հարցի պատասխանում էլ ասեցի, որ ըստ էության լուսավորչական գործունեությունը ծավալում և փորձում է ներկայացնել իրականությունը մեր ժողովրդին, մեր ազգին և նաև ծանոթ դարձնել այդ իրավունքին, որպեսզի մարդիկ կարողանան այդ իրենց իրավունքից օգտվել։ Պարոն Այվազյան, ձեր խոսքում երկրորդ բանը, որ նշեցիք, դա տեղեկատվական, այսպես, բլոկադան է և անհասկանալի, թերևս արդեն այսպես չլուսաբանելը հանրային հեռուստաընկերության, ազգային ժողովրդական բևեռի պայքարը, հրապարակային գործընթացը և հանրային հեռուստաընկերության հետ մեկտեղ նաև պարբերաբար ազատության այսպես TV ռադիոկայանին նույնպես ուղերձներ է քղում ձեր խորհրդի անդամներից, որ նրանք նույնպես թերանում են, քանի որ իրենց հիմնարար այսպես սկզբունքների մեջ է լուսաբանել չեզոք և անկողմնակալ բոլոր քաղաքական պրոցեսները, մյուս կողմից էլ, քանի որ ազգային ժողովրդական բևեռը ձեր մեկնաբանությամբ տեղավորված է այսպես ավելի արևմտամետ, հա, դեպի արևմուտք, դեպի հնդեվրոպական քաղաքակրթություն, հավաքական արևմուտքին է տեսնում իրեն որպես դաշնակից, իսկ ազատություն TV-ն կամ այսպես YouTube-յան իրենց ալիքը պարտավորություններ ունի, քանի որ ֆինանսավորվում է արևմուտքի կողմից, բայց այս ամենը մի կողմ, Beverly YouTube-յան ալիքը գիտենք, որ վերջերս հատել է 50,000 բաժանորդների շեմը, արդեն կարծեմ 52,000-ը նույնիսկ, եթե չեմ սխալվում, և ինչ հետարքիր flash mob-ը սկսվել Beverly բաժանորդագրված աջակիցների կողմից, չեք կարծում, որ մոտակա ամիսներին գուցե այս տեմպերով, եթե Beverly YouTube-յան ալիքը զարգանա, այլևս անհնար կլինի թերևս մեծ շրջափակման մեջ պահել։ Հնարավոր է, որ լոկալ ինչ-որ հեռավոր գյուղերում չկարողանաք հասցնել ձեր խոսքը, բայց մեծ հաշվով, եթե 50,000-ի փոխարեն ունենաք 80-100,000, մեծ հաշվով դուք արդեն 10% լսարան կկարողանաք, իսկ դա մեծ կշիռ է։ Այս հարցը կարծում եմ, որ մեկնաբանման և բացատրման կարիք ունի, գուցե անդրադառնաք և կարևոր եք, որպեսի մարդիկ բաժանորդագրված հասկանան, որ իրենք նույնպես արդեն բավականին ծանրակշիր բանակ են և կարող են Beverly-ին օգնել տարածելով անընդհատ
բևեռի նյութերը, բևեռի նոժանդակող այլ մեդիատիրույթի ռեսուրսները, հա, եւ այսպիսով մեծ շրջափակումից գոնե հանեն, խնդրեմ։ Նախ երևի պետք է ասել, որ ընդհանրապես ճիշտ բանը չի մնում գետնի վրա, ճիշտ բանը վերցվում է գետնի վրայից, ովքեր որ ձգտում ունեն դեպի ճիշտը։ Այդ առումով ձեր կողմից նշած այդ ավելացումները բնական են, քանի որ ովքեր որ համալրում են մեր հետևորդների քանակը, նրանք ընկալում են, որ այս քաղաքական ուժը, կարծեք թե ճշմարիտ է, քանի որ ճշմարիտ բաներ է խոսում, ճշմարիտ բաներ է ասում, և ոչ միայն լոզունգային բնույթ ունի, այլ ունի հստակ իրավաքաղաքական հենք։ Եվ այն դատարկությունը, որը տիրել է այս տարիների ընթացքում, այս վերցնենք անկախության ձեռքբերը 91 թվականից հետո, երբ որ մեր բնակչությանը մատուցվել է նախ ապազգային մտածելակերպ, իրականացվել է ապազգային քաղաքականություն, հակառակը առավել կարծեք թե փորձ է արվել ցածրորակ մշակույթով դեգրադացնել ժողովրդին, որը որ չեմ ժխտում, որոշակի հաջողության հասել է այդ քաղաքականությունը, քանի որ այդ տարիները բավականին մեծ ժամանակաշրջան են, որպեսզի կարողանան այդ մեդիատիրույթով, մշակույթով կարողանան բնակչությանը հեռացնել իր ազգայինից և նվաստացնել, դեգրադացնել, որը որ կարծում եմ հաջողությանը հասել իրենց համար, ի տխրություն իհարկե մեզ, բայց այժմ մենք փորձում ենք շրջադարձ կատարել այդ ուղությամբ և վերադարձնել ազգին իր ակունքներին, նաև իրավաքաղաքական հարաբերությունները նախկինում եղած վերականգնել, արժեքները վերականգնել, որոնք որ ջարդուփշուր են արվել այս տարիների ընթացքում և ներմուծվել են կեղծ արժեքներ։ Այդ առումով բնական է, որ հեռուստաընկերությունները գտնվելով այս Կրեմլի կոնկրետ ազդեցության ներքո, քանի որ մենք կիսագաղութային երկիր ենք և ըստ էության ղեկավարվում ենք Կրեմլի միջոցով, իր կողմից այստեղ նշանակված ադմինիստրացիայի անդամներով, որոնք որ պարզապես խամաչիկներ են նրա ձեռքին իր քաղաքականությունը հետապնդելու համար։ Դուք նշեցիք ազատություն ռադիոկայանին, իհարկե հասկանալի է, որ ազատություն ռադիոկայանը ֆինանսավորվում է Ամերիկայի կառավարության կողմից, բայց ես վստահեցնում եմ, որ թեկուզ այդ պարագայում Կրեմլի շոշափուկները նույնիսկ հասել են այդտեղ և նրանք իրենց դրածոներն ունեն այդ հեռուստաընկերությունում և կարողանում են իրենց միջոցով նաև ազգային ժողովրդավարական բևեռին բլոկադայի ենթարկելու այդ գործողությունը իրականացնել, թե նաև այնպիսի հյուրեր հրավիրել իրենց մոտ, որոնք որ տեղավորվում են հենց այդ Կրեմլի քաղաքականության ուղեցրում, այո։ Այդ առումով պետք է նաև ընկալենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեծ տերություն է և նրան այդքան հեշտ չի ի վերջո ընկալել, թե կոնկրետ Հայաստանում իր մի ընկերության, մի գրասենյակի գործողությունը ինչպես է ընթանում, քանի որ այդ պատկերացումները նաև այդքան էլ իրենց մոտ առկա չեն, ինչու առկա չեն, որովհետև ըստ էության Հայաստանի Հանրապետության կառավարիչները, ադմինիստրացիա կոչվող կառավարիչները այս ընթացքում
որևէ աշխատանք այս 30 տարիների ընթացքում Ամերիկայի կառավարության հետ չեն իրականացրել, այլ պարզապես հանդիսացել են Կրեմլի խամաճիկներ, եւ այն տեղեկությունները, որ հայտնվել են Ամերիկայի, ես պարզապես կարող եմ ենթադրել, թե ինչու է այդպես, որ նրանց փոխանցողները Ամերիկայի կառավարությանը տեստեղ ինչա տեղի ունենում նաև ազատություն ռադիոկայանի կամ հեռուստաընկերության աշխատակիցների միջոցով, նրանց կարծեք թե համոզել է դրանում, որ այո, այդպես է, բայց հիմա արդեն, երբ որ ազգային ժողովրդավարական բևեռը իր գործունեությունը ծավալում է եւ դառնում է հրապարակային եւ ճանաչելի, ես համոզված եմ այդ ամենը ընդհանրապես չի կարող եւ փոփոխության է ենթարկվելու, բնականաբար հույս ունեմ, որ այդպես կլինի։ Պաստորեն, դուք դա բացատրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգների գերտերություն լինելով բազմա այսպես զբաղվածության եւ այն ինչը հնարավոր է, որ շտկվեր 1 ամսում, 2 ամսում, փոքր այլ դժվարություն այստեղ երկար ժամանակի պահանջում, քանի որ պարբերաբար Բևերի աջակիցները, ինչքանով մենք ենք տեղյակ, Վաշինգտոնում կատարում են բողոքի ցույցեր, ակցիաներ հատուկ այդ ազատության ռադիոկայանի, հեռուստա ռադիոկայանի այդ խնդիրը բարձրացնելու համար։ Բայց ընդունեք, որ դա նոր, այո, վերջին 1-2 ամիսներին, այո, նոր գործընթաց, ժամանակ է պետք, որպեսզի ամբողջը վերլուծվի եւ տեղացնի։ Շատ բարի, պարոն Այվազյան, դուք մասնակցությամբ իրավագետ եք, փաստաբան, և կցանկանայի ձեր գնահատականը այսօր ստեղծված նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի իրավիճակին, թե Հայաստանը առանձին որպես սուվերեն սուբյեկտ ինչ ստատուսում է գտնվում, թե այդ նոյեմբերի 9-ի այսպես հայտարարության էությունը իրավական ինչ արժեք և կշիռ ունի, և թե աշխարհում ընթացող և կոնկրետ Հայաստանին ու Հարավային Կովկասի տարածաշրջանին վերաբերող դասավորումները ինչ իրավաքաղաքական հնարավորություններ են ստեղծում և ինչ վիճակում են մեզ դնում, խնդրեմ։ Նորից հարցը ծավալուն է, բայց նորից փորձեմ կոնսպեկտի կերպով ներկայացնել։ Մեր հաղորդման այսպես էությունն է, քանի որ հիմք է հաղորդումը կոչվում, հիմնավոր ենք փորձում անդրադառնալ բոլոր հարցերին։ Շատ լավ։ Նախ պիտի հասկանանք, ինչու այսպես եղավ, ինչու Հայաստանը այս պատերազմում պարտվեց, և ինչու այսօր Արցախը Արցախին Հայաստանը չի տիրապետում։ Պետք է գնանք նորից ետ, սկզնապաճառներ, այո, դեռևս Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակաշրջան, երբ որ Հայաստանի Հանրապետությունը իրավական ակտով ճանաչել էր Լեռնային Ղարաբաղը որպես Հայաստանի բաղկացուցիչ մաս և միացվել էր Հայաստանին, ես կուզեմ այստեղ հիշեմ մեզուն կնդրողները, որ Լևոն Տեր-Պետրոսյանը եկավ իշխանության միացում կարգախոսով, և նրա բազմաթիվ ելույթները, երբ որ մենք լսենք, ապա կտեսնենք, որ նրա կրեդոն քաղաքական դա միացումներ Միացյալ Հայաստանը, Ղարաբաղը կոնկրետ Հայաստանի հետ, այն ժամանակ շատ ավելի շատ Ղարաբաղին բխավում, դա ֆիքսենք որպես իրականություն, և մեր նահատակ դարձած զինվորների արյան գնով մենք այն Լեռնային Ղարաբաղի, որը որ Ստալինը իր մատիտով գծել էր, փոքրացրել էր, 4400 քառակուսի կիլոմետր էր դարձրել, մենք ազատագրեցինք նաև այլ մեզ պատկանող տարածքներ, որը որ ընդհանուր արմամբ կազմեց 12000 քառակուսի կիլոմետր, չնայած ամբողջովին չազատագրվեց, դաշտային Արցախը դուրս մնաց, և շատ այլ տարածքներ ևս չազատագրեցինք։ Այդտեղ, այդ հաղթանակից հետո փաստացի սկսվեց, ու հասկանում ենք, որ այդ ժամանակ Կրեմլը թույլ էր, Մոսկվայի իշխանությունը թույլ էր և նահանջել էր այս տարածաշրջանից, որը որ մեզ հնարին չէ հնարավորություն տվեց մեզ ազատագրել
մեզ պատկանող հողերը։ Բայց այդ ընթացքում նրանք վերադարձան և Լևոն Տեր-Պետրոսյանի միջոցով կեղծ թեզ մեջտեղ բերեցին, որ ճիշտ կլինի, որպեսզի ոչ թե Արցախը լինի Հայաստանի մաս, այլ ինքնորոշման ճանապարհով ընթանա։ Դա էր հենց ամենա առանցքային Ակիլեսյան գարշապար, այսպես ասած, դարձավ Ակիլեսյան գարշապար, այսինքն նման գարշապար չկար, բայց դա արեստականորեն ստեղծվեց այդ, որպիսի, քանի որ Ռուսաստանը կայսրություն է երկար դարերի պատմություն ունի, և նա իր գործունեությունը պլանավորում է տարիներ առաջ։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես գիտենք, իր պետականությունից դարեր շարունակ զրկված է եղել և 18-20 թվականների պետականությունը դեռևս այդ երկու տարիները բավարար չէին, որպեսզի ժողովուրդը իրեն որպես պետական ազգ ճանաչեր։ Այդ առումով մեր քաղաքական միտքը, մեր վերլուծական հնարավորությունները բավարար չէին, նաև եթե դրանք գումարում ենք, որ այդ ժամանակվա իշխանավորները կոնկրետ իրագործել իրականացնում էին այլ օտար երկրի շահը, իսկ քաղաքական միտքը զարգացված չէր, հասարակությունը տեղեկացված չէր իր իրավունքների մասին, որոնց վերաբերյալ մեր հաղորդման սկզբում խոսեցինք, բնականաբար Կրեմլի համար շատ հեշտ եղավ այդ խայծը մեջտեղ բերել և խաղացնել կեղծ Արցախի Հանրապետության անկախության գաղափարը, որը որ հանդիսացավ մեր պարտության հիմքը առաջին, որից հետո իշխանության բերվեցին արդեն Արցախի կառավարիչները, իդեմս Ռոբերտ Քոչարյանի, մենք հիշում ենք հենց այդ ժամանակաշրջանում սկսվեց, քանի որ Ռոբերտ Քոչարյանը իր հետ նաև Հայաստան բերեց իր մտերիմներին, բարեկամներին և իրականացվեց Հայաստանի Հանրապետության սկիզբ դրվեց օլիգարխացման նաև որոշակի թալանի տեսքով։ Եվ դա մենք երբ որ հիմա հետադարձ հայացք ենք նետում այդ ամենին, հասկանալի է դառնում, թե դա ինչու էր այդպես, քանի որ նաև նպատակ էր դրվում տարանջատում մտցնել հայաստանցի և արցախցի բնակչության միջև, և նաև դա ծառայեց միջոց, որպեսզի այդ հակամարտությունը հայաստանցի և արցախցի զարգանա և զարգացում ապրի։ Մենք բոլորս հականատես ենք, հիշում ենք, թե ինչպես էին նույն հայաստանցին խոսում արցախցու մասին, նույն արցախցին խոսում հայաստանցու մասին։ Դրան գումարում ենք նաև տեղի, Արցախի տեղի բտեշխները, ովքեր որ իրենց ենթադրում էին, որ իրենք անկախ երկրի ղեկավար են և օգտվում էին այլ բոլոր իշխանական բարիքներից, և բնականաբար իրենց էլ էր ձեռք տալի, որպիսի իրենք մնան իբրև թե անկախ, որպիսի այդ իրենց անկախ նախագահ են, նախարար են, իրենց այդ ամենից օգտվեն, որը ի վերջո չէին հասկանում, կամ նաև միգուցե հասկանում էին, պարզապես իրենց անձնական շահից ելնելով բերեց այն հանգրվանին, որ պարակտում առաջացավ, և ի վերջո հասանք այս իրավիճակին, և Ռուսաստանը, Կրեմլը կոնկրետ նպատակ էր հետապնդում, որպեսզի իր ներկայությունը, ռազմական նաև ներկայությունը ապահովի Արցախի Հանրապետության տարածքում, և բնական է, որ այլ պարագայում, խաղաղ պայմաններում նա այդ հնարավորությունը չէր ունենալու, և արդեն թե Կրեմլի Ռուսաստանի կառավարության բազմաթիվ անդամների հայտարարություններով, որով որ նրանք խոստովանում էին, ֆիքսում էին, որ իրենք Թուրքիայի հետ միասին Հարավային Կովկասում իրականացրել են
operația, որի արդյունքում նրանք կարողացան իրենց զորքերը տեղաբաշխել Արցախում, պայմանավորվելով Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որոշակի մաս հանձնելով նրանց, իսկ կոնկրետ որոշակի մաս իրենց արգավոր էր կոնկրետ ռազմական ներկայություն, ռազմաբազա տեղադրել եւ բնական է, որ խաղաղ պայմաններում չէին կարող եւ ստիպված, ոչ թե ստիպված, այլ միտումնավոր նրանք հրահրեցին այս պատերազմը Հայաստանին, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ միասին երեքով մատնեցին պատմության եւ այս հանգրվանում հասան իրենց նպատակին։ Այստեղ պիտի նշենք նաեւ մի բան, որ դա միայն խոսքը չի վերաբերում Արցախին եւ Հայաստանին, այդ ծրագիրը, երբ որ ռուս-թուրքական ադրբեջանական ծրագիրն իրականացվում էր, սա այստեղ շատ ավելի մեծ աշխարհաքաղաքական շահեր ու խնդիրներ կան։ Մենք դեռևս մի քանի ամիս առաջ ազգային ժողովրդավարական բևեռը, երբ խոսում էր հյուսիս-հարավ ճանապարհի մասին, դրա մասին ոչ ոք չէր բարձրաձայնում Հայաստանի Հանրապետությունում, քաղաքական դաշտում խոսքը, իսկ այսօր արդեն մենք ականատես ենք լինում, թե ինչպես են այդ մասին բարձրաձայնում նաև տարբեր ուժեր, քանի որ արդեն դա ակնհայտ է, չեն կարող թաքցնել, իսկ մինչ այդ հնարավորինս փորձում էին թաքցնել։ Խոսքը վերաբերվում է աշխարհակաղակական այնպիսի դասավորումներին, որտեղ որ մի կողմում Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, մյուս կողմում Չինաստանն է, այստեղ ես Ռուսաստանին չեմ նշում, քանի որ Ռուսաստանը այդ կարողությունը շահերի սպասարկողը սպասարկողն է եւ ինքը իր կարողությամբ այլևս չի դիտվում որպես առանձին միավոր, նա պարզապես այս պայմանագրությամբ որոշակի առումով այնպես չի, որ Չինաստանը 100% Ռուսաստանին ընդունում է որպես իր դաշնակից, նա իր խնդիրներն ունի Ռուսաստանի հետ, պարզապես հասկանալով, որ Ռուսաստանը ծանր վիճակի մեջ է եւ նաեւ իր համար որոշակի հարցեր է լուծում, նա պարզապես նրան որոշակի առումով աջակցում է։ Իսկ Ռուսաստան փորձում է խաղի մեջ մնալ Հարավային Կովկասում, որ սպասարկի Չինաստանի այդ մեկնելով այդ աջակցությունը Չինաստանից։ Ու այստեղ առաջ է գալիս այդ հյուսիս-հարավ ճանապարհը, որը որ սկիզբ է առնում Հնդկաստանից, այնուհետև օվկիանոսով դեպի Իրան եւ Իրանից Հայաստան, Վրաստան, Սևծով եւ Եվրոպա, Եվրոմիություն, այդ մեծ շուկան Եվրոմիության։ Այստեղ նաեւ ես կարող եմ նշել, որ այս ճանապարից ի վերջո Չինաստանն էլ կարող է օգտվել, այսինքն Չինաստանին դա որևէ խնդիր չի առաջացնում, այսինքն ցանկության դեպքում Չինաստանին դա բարդություն չի կազմում միանալ այդ ճանապարհին եւ իր բեռնափոխադրումը նաեւ այդ ճանապարհով իրականացնել։ Հիմա երբ որ Ռուսաստանն այս պատերազմը հրահրում էր, ինքը նպատակը հենց դա էր, որպեսզի թույլ չտա, որտեղ այդ ծրագիրը արդեն նախանշվում էր արևմուտքի կողմից եւ իրականացվում էր, այդ մենք ենք Հայաստանի Հանրապետությունն, կառավարությունը եւ ժողովուրդը, որ այդ ամեն ինչից անտեղյակ է եղել, կամ միգուցե կառավարությունը տեղյակ է եղել, բայց պարզապես դրա մասին չի բարձրաձայնել, որովհետեւ նորից կրկնվում, որ մենք եղել ենք կանգ Կրեմլի կիսագաղութ եւ խամաճիկ իշխանություններ ունենք, իսկ մնացած բնականաբար ժողովուրդն էլ ոչինչից տեղյակ չի, քանի որ նրան որևէ մեկը այդ մասին չի բարձրաձայնում։ Մենք ունենք, գիտենք, հազարավոր, չգիտեմ, հարյուրավոր քաղաքագետներ, քաղաքական վերլուծաբաններ, ովքեր որ տարիներ շարունակ հեռուստաընկերության աստղներն են, բայց բնականաբար նրանք այդ մասին ժողովրդին չեն հայտնելու, քանի որ այլ ուղեցրի մեջ էին գտնվում։ Ես ուզում եմ այդ առումով ասել, որ Ռուսաստանը եւ Թուրքիան, ինչպես նաեւ Ադրբեջանը, այն ծրագիրը, որ փորձում էին իրականացնել, որը որ որոշակի առումով իրանց հաջողվեց, նրանք հաջողության չեն հասնելու։ Թող ոչ ոք չպատկերացնի, որ հանկարծ արևմուտքը կթողնի, որ Ռուսաստանը եւ Թուրքիան տիրապետեն այն
հանգույցին, իսկ Հայաստանի Հանրապետությունը աշխարհագրական այնպեսի հանգույցի վրա է, մի օր չեմ հիշումով, բայց շատ լավ համեմատություն արվեց, որ այսօրվա Հայաստանի աշխարհագրական դիրքը նման է Սուեցյան ջրանցքին, որը, որ գիտենք, ինչպիսի բեռնափոխադրումներ է ապահովում, և այդ առումով այսօր մենք կարող ենք այդ չզիջել այդ ուղուն. Ու նման կարևորագույն աշխարհագրական դիրք ունենալը մեզ լրացուցիչ լծակներ և հնարավորություններ է տալիս, որպեսզի մենք կարողանանք մեր սեփական խաղը խաղալ, քանի որ բոլորն են իրենց շահերի համար խաղում, մենք էլ մեր շահի համար կարող ենք խաղալ. Բայց ես ավարտեմ իմ միտքս այն առումով, որ արևմուտքը թույլ չի տալու, որպեսզի այդ կարևորագույն հանգույցին տիրապետող լինի Ռուսաստանի նման նահանջող երկիրը և Թուրքիայի նման ապագայում կործանվող երկիրը. Եվ այդ վերահսկողություն, եթե պետք է լինի այդ տարածքի նկատմամբ, ապա այդ վերահսկողությունը Ռուսաստանն ու Թուրքիան չեն իրականացնելու, այլ իրականացնելու է արևմուտքը, ինչպես նաև արևելքի կողմից Հնդկաստանն է շահագրգիր այդ հարցում, ինչպես նաև Իրանն է շահագրգիր այդ հարցում, ստեղ նաև Իրանի հետ կուզեմ երկու բան Իրանի հետ կապված ասել, մենք տեսնում ենք, որ Իրան և արևմուտք հարաբերությունները այդքան էլ ջերմ չեն, ու հասկանալի է, հա, արդեն 79 թվականից, այդ իսլամական հեղափոխությունից հետո արևմուտքի և Իրանի հարաբերությունները լարվեցին, պատժամիջոցներ են մինչ այժմ գործում, և պիտի հասկանանք, որ Իրանը նորից, ինչպես ի տարբերություն Հայաստանի, ունի հազարավոր տարիների պետականության փորձ, և թե կառավարիչները, թե այնտեղ ապրող ժողովուրդը ունի պետական մտածողություն և մտածելակերպ, այդ առումով նրանք կարողանում են տարբեր քաղաքական սուբյեկտների հետ խաղալ տարբեր մակարդակով, և այնպես չի, որ կոնկրետ հիմա, երբ որ Հայաստանին ենք վերցնում այս տարիների ընթացքում, մեկ միակ ինչ ենք ասել ենք, Ռուսաստանը մեր փրկիչն է, չունենք այլ ընտրանք, չունենք, ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, զենքը գնենք Ռուսաստանից, էլեկտրաէներգիան հանձնենք Ռուսաստանին, գազը ներկրենք միայն Ռուսաստանից, հեռախոսի կապը հանձնենք Ռուսաստանին, մեր զինվորին ուղարկենք, սպային ուղարկենք Ռուսաստանում ուսուցանի, որ գաստեղ նույն ռուսական բանակը ստեղծենք, այսինքն այդ մտածելակերպից Իրանը դուրս է, և նրանք բանակցում են բոլորի հետ, և փորձում են առավելագույնս քաղել իրենց պետության համար. Եվ այսօր Ամերիկան, արևմուտքը և Իրանը նույն այդ միջուկային ծրագրի հետ կապված Իրանի բանակցությունների մեջ են, Ամերիկան բավականին պատժամիջոցներ հանել է արդեն Իրանի վրայից և ձգտում է բերել դեպի իր ուղեծիր, բայց Իրանը, նորից կրկնվեմ, այնքան փորձառու է, որ նա այդպես չի տրվում Ամերիկային, այլ նաև իր համար այլ ընտրանքներ է փնտրում, կամ եթե կոպիտ չնչի Իրանի կառավարության համար, այլ գինն է բարձրացնում հնարավորինս, որպեսզի շատ այդ գործարքից ինքը հնարավորություն ունենա շահի, այնպես որ Իրանն էլ է այդ պայմաններում, մենք նաև հիշում ենք, որ Իրանը կտրու տեմեր հանդես գալի այս վերջին Սյունիքի հետ կապված սահմանների փոփոխության հետ, որը որ նախաձեռնել էին Ռուսաստանը, Ադրբեջանը և Թուրքիան, և կտրու տեմեր հանդես գալի այդ փոփոխությանը, հասկանալով հանդերձ, որ եթե փոփոխություն գրի Հայաստանի սահմանը Սյունիքում, ապա նա զրկվելու է այդ իր ապագա ծրագրերին մասնակից լինելուց, որով որ բնականաբար թե տնտեսապես, թե քաղաքականապես շահելու է։ Այդ առումով ես բնակչությանը մեր պարզապես վստահեցնում եմ, որ այն, ինչ որ պլանավորել էին Մոսկվան, Անկարան և Բաքուն, չի իրականանալու։ Իհարկե մենք
մեծ զոհողություններ տվեցինք իրենց այդ դիվային ծրագիրն իրականացնելու համար, ունեցանք մարդկային բազմահազար զոհեր, ունեցանք այս հոգեբանական բարդ իրավիճակը, բայց ես վստահեցնում եմ, որ այդ ծրագիրը կանգի առնելու և ազգային ժողովրդավարական բևեռին հաջողվելու է նաև իր քաղաքականության արդյունքում համախոհների քանակը ավելացնել, տոգորել այն գաղափարներով, որով մենք ենք տոգորված և հավատում ենք դրանց, որ կարողանալու ենք ի վերջո հասնել այդ համախմբանը ժողովրդի, որը որ մեզ բերելու է վերջնական քաղաքական ազգ դառնալուն, որը իր հերթին նաև ամրապնդելու է նաև մեր պետությունը։ Այնպես որ խնդիրը միայն այն է, որպեսզի մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր բնակչությունը հավատա այդ ամենին, ընկալի, որ դա ճշմարիտ է և փորձի փոքրինչ ջանք թափել նաև իր մասնակցությունը բերել այդ ամենի համար, պետք լինի հրապարակում լինել, պետք լինի երթերին մասնակցել և այլ տարբեր միջոցառումների։ Այդ առումով ես կուզեի մի բան նաև ասել, որ մենք հիմա տեսնում ենք, որ բավականին տերյու է ունենում արտագաղթ, նորից բավականին մեծ թափով հուսահատության, այո, որ հուսահատության արդյունքն է դա, մարդիկ այլևս կարծեք թե չեն հավատում ոչինչի, քանի որ իրենց թվաց, որ 18 թվականին տեղի ունեցավ հեղափոխություն և իրենք մասնակցեցին այդ հեղափոխությանը, սակայն նորից խապվեցին և հուսահատվեցին։ Կուզեի շեշտել, որ այդ 18 թվականի հեղափոխությունը դա կեղծ հեղափոխություն էր և մարդիկ պարզապես պետք է չհուսահատվեն դրանից։ Այսինքն ոչ թե մարդիկ էին կեղծանում, այլ այդ ընթացքը կեղծվեց, ճիշտ ասացինք, որ մարդիկ… Չէ, բնականաբար մարդիկ ազնիվ մղումներով մասնակցում էին այդ ամենին, բայց ի սկզբանե սցենարն էր գծված այդպիսին, որ այդ հեղափոխությունը կեղծ է, չի լինելու հեղափոխություն, այլ հենց նրա համար էր արվում, որ Արցախը հանձնվեր գայնք ի վերջո այն իրավիճակին, որում մենք հիմա այժմ հայտնվել ենք։ Այդ առումով ես կհորդորեի, կխնդրեի մեր բնակիչներին, մեր ազգի այն ներկայացուցիչներին, ովքեր որ մտադրություն ունեն լքել Հայաստանը, պանդխտությունը դա մի այլ կարգի դժբախտության ևս մի դրսևորում է։ Եթե այսօր նույնիսկ հեռանում են Հայաստանից, պիտի հասկանան, ես որտեղ արդեն բազմաթիվ օրինակներ գիտեմ, երբ ինձ հետ կապվում են դրսից, թե վերաբերմունքը ոնց է փոխվել հայերի նկատմամբ, այն ամենից հետո, այն պարտությունից հետո, երբ որ մենք կրեցինք, այսինքն որոշակի այդ մարդկանց, ովքեր որ ապրում են մեր հայրենակիցները դրսում, նրանց հետ կապված վերաբերմունքը այլևս այն չի, ինչ որ եղել էր ժամանակին, արդեն մարդկանց ինքնասիրության հետ կապված հարցեր է առաջանում, որտեղ որ գումարվում է այդ օտարությանը նաև արժանապատվության հարցեր են մեջտեղ գալի, որը որ նաև հոգեբանական ազդեցություն է թողնում մարդկանց վրա։ Ես կուզեի մի պահ պատկերացնեն, ովքեր որ պատրաստվում են լքել հայրենիքը, եթե իրենք լքեն հայրենիքը, մենք չկարողանանք բավարար ռեսուրս ունենալ դիմադրելու այս ռուս-թուրքական մամլիշ մեքենային և ի վերջո նրանք հասնեն իրենց նպատակին, կտրեն, ասենք, Սյունիքը Հայաստանից, որի արդյունքում նոր արտագաղթա լինելու, որի հետևանքով Հայաստանի Հանրապետությունը այլևս չի լինելու, մենք տեսնում ենք ինչքան քաղաքական գործիչներ կան, ովքեր որ գովերգում են հեռուստատեսությամբ այսօր, որ մենք պետք է մտնենք Բելարուս-Ռուսաստան կազմի մեջ։ Եվ պատկերացրեք 21-րդ դարում
եթե մի պետություն 21-րդ դարում իր գոյությունը կորցնի, այդ արտագաղթած մարդիկ, որ աշխարհի որ ծայրում ուզում են ապրեն, ինչ վերաբերմունք են արժանանալու օտարների կողմից, քամահրանք են արժանանալու, անարժանապատիվ են ապրելու և հոգեկան խանգարումների մեջ են հայտնվելու։ Իրենք պետք է մտածեն ոչ միայն իրենց մասին, այլև նաև իրենց այն սերունդի ապակա սերունդների, այն երեխաների, ում հետ իրենք իրենց փորձում են տանել օտարության մեջ, և այդ ամենից նրանք չեն երջանկանալու, հակառակը նրանք նոր դժբախտություններ են ապրելու և նոր տառապանքներ են ունենալու։ Այդ իսկ պատճառով ես կհորդորեի այդ ամեն ինչը մտքում ունենալով, այդ ծանր ապագան կանխատեսելով, նրանք չհեռանան հայրենիքից, մեզ շատ երկար ժամանակ չի մնում։ Մենք կարծում ենք, նաև ազգային ժողովրդավարական բևեռը, որ շուտով այս անիվը ետ է շրջվելու, և մենք սկսելու ենք մեր պետության կառուցումը, և այդ պետության կառուցման արդյունքներով, արդյունքները լինելու են շատ արագ, դա լինելու է նաև բոլորի համար տեսանելի, իրենց անձնական, իրենց ֆինանսական, տնտեսական, անձնական և այսպես ընտանական բարեկեցության վրա դա շատ արագ իր ազդեցությունը ազգային արժեքների վրա նված հեղափոխություն և ազգային թռիչքաձև վերելք զարգացում։ Այո, դուք շատ ճիշտ նկարագրեցիք։ Պարոն Այվազյան, ձեր խոսքում, եթե մենք վերլուծենք, նշեցիք, որ Արևմուտքը հավաքական այսպես գործընկերությամբ Հնդկաստանի հետ, իսկ Հնդկաստանը այսօր աշխարհում երկրորդ բնակչությամբ և արագ զարգացող, ամենաարագ զարգացող 5 տնտեսություններից է, փաստորեն չեն թողնի, որ ինչպես շատ պատկերավոր այսպես ֆիքսեցիք, Հայաստանը, որ մի հանգույցի վրա է, ունի գրեթե նույն նշանակությունը, եթե ոչ ավել, ինչպես Սուեզի ջրանցքը, տիրանան ռուս թուրքական այսպես տարածաշրջանային տերություններ, հա, չի տրվի, գուցե դրանով է պայմանավորված 30 տարի շարունակ Հայաստանին Արևմուտքի կողմից ցուցաբերված օժանդակությունը, չէ՞ որ մենք չգիտենք երկրորդ այդպիսի օրինակ, որ մի երկիր գտնվի Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնապես հակառակորդ, այսպես համարյա գրեթե թշնամի հայտարված երկրի կողքին, զորախումբ ուղարկի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ Սիրիա, Ռուսաստանի կազմում, բայց միևնույնն է, Ամերիկայի Միացյալ Նահանգները ամեն տարի շարունակ օգնել են թե Հայաստանի այսպես հանրապետությանը, թե Արցախին հատուկ, և այժմ էլ նոյեմբերի 9-ի իրադարձությունից հետո հատուկ Եվրոպան 2 միլիարդ 600 միլիոն, եթե չեմ սխալվում, եվրո օժանդակություն ցուցաբերեց Հայաստանին և այդ հյուսիս հարավ մեգա պրոյեկտի մաս կազմող Սիսյան Քաջարան չէ ճանապարհում նշեցին, որ պետքա տասնյակ թունելներ և կամուշներ կառուցվեն, այսինքն սրանք ըստ ձեր գնահատականի այն փաստող այսպես իրողություններն են, որ միանշանակ այդ պրոյեկտը, հնդեվրոպական հյուսիս հարավ մեգա պրոյեկտը պետք է իրականություն դառնա, և Հայաստանը դրա կարևորագույն շղթայի օղակ է հանդիսանալու, ու այդպիսով իրականում կա այլ ընտրանք հայ ազգի, հայկական պետականության համար, չէ, հապկից կամ ինչ-որ յատմից, այսպես թղթերի վրա կազմակերպություններ, ԱՊՀ դրանցից դուրս, և կա իրական, այո, զարգացման ու թռիչքաձև վերելքի հնարավորություն։ Շատ լավ, այ ազգային ժողովրդական բևեռը մեր վերջի խոսակցության վերջում անդրադառնանք, պլանավորում է իր հերթական մեծ հանրահավաքը դեկտեմբերի 11-ին, եթե ճիշտ եմ նշում ամսաթիվը, և
Այսպես ամեն մի իրադարձությունից առաջ կարելի ասել դուք մեծ հանրահավաք եք անցկացնում, հատուկ իրազեկման երթեր եւ հանրահավաքին հաջորդող թիրախային երթեր են արվում, նոյեմբերի 9-ին արվեց, հետո պատերազմական գործողություններ 1-2 օր սրվեց Սիսիանի շրջանում, եղավ էլի արտաքին գործերի նախարարության մոտ մեծ հավաք, այո, ամենաինտենսիվ եւ այսպես թիրախային գործողություններ կատարող ուժն է ազգային ժողովրդական բևեռը։ Հիմա դեկտեմբերի 15-ին սպասվում է ժողովրդավարության ֆորում, հա, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 10-ին, եւ Հայաստանը ի տարբերություն Ադրբեջանի, Ռուսաստանի, այսպես պետք է մասնակցի։ Եվ ձեր երթ եղավ Եվրոմիության գրասենյակ նոյեմբերի 27-ի հանրահավաքից հետո։ Հիմա դեկտեմբերի 11-ի հանրահավաքը փաստորեն այդ ամսաթիվը եւ կապ ունի հատուկ էլի, դուք անընդհատ այսպես փորձում եք զսպող ինչ որ դեր կատարել, հա, մեզ բերը վերցրել է իր վրա ազգային ժողովրդական բևեռը, որպեսզի հայաստանյան իշխանությունները այսպես կուլ չգնան կրեմլյան օկուպացիային, հա, կլանմանը։ Հիմա ձեր հարցի սկզբում ասեցիք Ամերիկայի հետ կապված, որ մենք ըստ էության Ամերիկային թշնամական վերաբերմունք ենք ցուցաբերում, քանի որ գտնվում ենք առաջի հերթին իրեն, քանի որ պաշտոնապես հայտարարվել է արդեն, որ Ռուսաստանը Ամերիկայի թշնամին է, մենք պաստորեն գտնվում ենք Ամերիկայի թշնամու ճամբարում, հանդիսանում ենք նրա տնտեսական, ռազմական կցորդը, բնականաբար ըստ բոլոր տեսակի հիմնավորումների մենք հանդիսանում ենք ըստ էության Ամերիկայի թշնամին։ Բնականաբար Ամերիկան մեզ հետ պետք է վերաբերվի թշնամաբար, այնպես ինչպես Ռուսաստանին է վերաբերվում, բայց ձեր նաև հարցում դուք շատ լավ պատասխանեցիք այդ հարցին, որ այ նույնիսկ այդ պայմաններում Ամերիկայի Միացյալ Նահանգները դիտում է Հայաստանի Հանրապետությունը որպես իր բարեկամական երկիր, եւ այն հանգամանքը, որ այսօր դեռևս մենք Սյունիքը մեր տիրապետության ներքո է, դա նաև Ամերիկայի ջանքերի արդյունքի արդյունքն է։ Մենք հիշում ենք, ինչպես Ամերիկայի դեսպանը օրեր էր անցկացնում Սյունիքում, նրա միայն ներկայությունը այդտեղ բավարար էր, որպեսզի թուրք այդ բաշիբոզուկները ռուսական աջակցությամբ չկարողանան ճեղքել Սյունիքը և տիրապետել Սյունիքին։ Այս առումով ես նորից տեսականորեն կարող եմ պատկերացնել, թե Ամերիկան ինչ տվայտանքների մեջ է, երբ որ գործ ունի Հայաստանի Հանրապետության հետ, որովհետև բնականաբար մենք ամբողջովին տրվել ենք Ռուսաստանին, պարզ է, որ ասենք ես 30 տարիների հետ նշանակված խամաճիկները իրականացրել են Ռուսաստանի ամբողջական պատվերը, մենք հիշում ենք ինչպես ՄԱԿ-ի բոլոր որոշումներում մենք քվեարկել ենք յոգուտ Ռուսաստանի, և դրան գումարած նաև ժողովուրդը իր մեծամասնությամբ, գոնե միջև պատերազմը, ինքը ռուսասիրությամբ տարված է եղել, և նույնիսկ այս պատերազմը բնականաբար շատերի աչքերը փակեց, բացեց, շատերը հասկացան, թե վերջո Ռուսաստանը ինչ քաղաքականություն է վարում Հայաստանի նկատմամբ, և ընդհանրապես Ռուսաստանը արդյոք մեզ բարեկամ է, թե թշնամի։ Իհարկե, տոկոսային առումով մեծ փոփոխություն եղավ, ես շատերը ընկալեցին իրական, պարզեցին իրական Կրեմլի դեմքը, սակայն մինչ այժմ գոնե Ամերիկան նոր ոչ միայն հասկանում ենք, չէ՞, որ կառավարության հետ հույս չի կապել, նաև մեծ հաշվով ժողովրդի հետ հույս չի կապել, քանի որ նորից կրկնվենք, որ ռուսասիրությամբ ժողովուրդը տարված եղել, և այդպիսի երկրի հետ աշխատելը բարդություն է իրանից ներկայացնում, այսինքն դու հենք չունես, որպեսզի կարողանաս աշխատել իրենց հետ, այն ինչ որ արվելա մինչ այժմ միլիարդավոր դոլարների այստեղ օժանդակություն ցուցաբերվելա, քաղաքացիական հասարակությանը փորձվելա
արտնասնել, բայց մենք նաև հիմա պարզեցինք, որ այդ նույն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, ովքեր տարիներ շարունակ ֆինանսավորվում էին ամերիկյան կառավարության փողերով, նրանք նույնպես ներդրված էին Կրեմլի կողմից և պարզվում էր այդ ամենը ինչ որ պիտի իրենք իրականացնեին, հակառակն են արել և նույն կագեբեական ոչով են իրանց այժմյա գործունեությունը շարունակում, հայոյում են արևմուտքին և գողերքում են Ռուսաստանին, բայց կյանքը ընթանում է առաջ, սուբյեկտիվ, օբյեկտիվ իրականությունը գալիս է առաջ և բնականաբար այս ամեն ինչը փոփոխության է ենթարկվում, մենք տեսնում ենք հասարակության մոտ լուրջ փոփոխություններ, ազգային ժողովրդավարական բևեռը այդ ուղղությամբ աշխատում է, ինչպես նշեցիք, մեր ամենօրյա, ամեն շաբաթյա, մեր նույնիսկ ամենօրյա գործունեությամբ մենք կարողանում ենք այդ ամեն ինչը ներկայաց եղած դժգոհությունը կամ եղած անհասկացողությունը, որ մարդիկ մի բան, ասենք իրենց ամբողջ կյանքում հասկանում էին, որ սա այսպես է, մեկ էլ հանկարծ հայտնվում են կոտրած դաշտակի առաջ, մենք փորձում ենք այդ մարդկանց ոչ թե հուսահատացնել, այլ առավել ավելի հույսի բերել, որ դա այդպես պետք է լիներ, հիմա նոր դարաշրջան է սկսվում, հուսահատվել պետք չի, գնում ենք նոր ճանապարհով, նորից կրկնենք, որը որ բերելու է Հայաստանի Հանրապետությանը իրոք բարգավաճում։ Այստեղ այս տարիների ընթացքում նաև այնպեսի բարեր են արժեզրկվել, որ մարդ օգտագործում է, հետո հասկանում է, որ այդ բարը ուրիշ բար լիներ, բայց հիմա բարգավաճել բարը չեն կարող իմաստը փոխել, մենք պետք է իրոք բարգավաճենք, մոռանալով առաջվա ոչ թե բարգավաճումը, այլ հետադիմությունը, հետընթացությունը և կրախի մատնվել այս տեղության։ Այդ առումով նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները, արևմուտքը արդեն բնականաբար նկատում է այդ փոփոխությունները և տեսնում է, թե ում հետ կարող է այստեղ աշխատել, և եթե մենք շատանանք, բնակչությունը էլ ավելի, եթե այսօր մի քանի հազար է, 5000 մարդ է ազգային ժողովրդավարական բևեռի հանրահավաքներին, երթերին, ցույցերին մասնակցում, եթե այդ քանակը մոտ ժամանակ բազմապատկվի, ապա այդ փոփոխությունները շատ արագ են լինելու և բնականաբար արդեն արևմուտքը հնարավորություն կունենա կոնկրետ հենվելու թե ուժի վրա, թե բնակչության ցանկության վրա, որովհետև այլ պարագայում շատ անգամ արդեն զավեշտի է հասնում, որ ասում են, բա արևմուտք նոր էր, դե թող գար պաշտպաներ, կամ հիմա ուր է, դե թող գար, ասենք, որ գա։ Հա, դրա համար տենց չի, ասենք, դա բան չի, որ չի կարա Ամերիկան այսօր դեսանտ իջացնի Հայաստանի, ասենք, չի կարա ինքնաթիռները գան և դեսանտայինները ամերիկյան իջնեն այստեղ, դա արևմուտքի ոճը չի, դա կլինի, ուրեմն Ամերիկան օկուպացնում է Հայաստանի Հանրապետությունը, դա Ռուս Կրեմլն է կարողանում դեսանտ իջացնի, ոնց որ իջեցնում է միշտ Սյունիքում, մի գիշերում, զորքը բերում, Արցախում տեղավորումը չեն կարողանում։ Առաջ Գյումրիում էր միայն ռազմաբազան, այսօր արդեն ամբողջ Հայաստանում իրենք դեսանտի իջեցրել են, տեղավորվել են, դա իրանց քամահաճույքն է, դա ոչ մի իրավունքով հաստատված չի, պարզապես մեզ պարտադրել են, այս խամաճիկ իշխանություններին ասել են, որ պիտի գան, պիտի տեղավորեք, պիտի սնունդ տաք, իրանք էլ անում են, բայց Ամերիկան չի կարող դեսանտ իջացնել ստեղ, որ ասում են, բա ուր է Ամերիկան, դուք այս ամեն ինչին դեմ եղեք, այս Հայաստանի կործանմանը դեմ եղեք, մի քանի ժամ տրամադրեք, կանգնեք հրապարակում, ճշմարտությունը ընկալեք, կանգնեք հրապարակում, նոր կտեսնեք, որ Ամերիկան դեսանտ չի իջացնի, Ամերիկան այլ ճանապարհ ունի աշխատելու և նաև պիտի հասկանանք, հիմա էլ նույնիսկ այնքան զավեշտ է, որ ասում են, բա Ամերիկայի գաղութները ինչ վիճակի մեջ են, հա, Ամերիկան գաղութ չունի, որ նայում ենք Ամերիկան, ում հետ է դաշնակցում այդ բոլոր երկրն, ովքեր որ դաշնակցում են Ամերիկայի հետ, նրանք բոլորը բարեկեցիկ երկրները,
ունեն նրա պաշտպանությունը եւ թող մեկը հանկարծ փորձվի պատերազմ ամերիկայի դաշնակիցների դեմ կամ ինչ որ այնպես որ գնդակը այսպես ասած մեր ժողովրդի դաշտում է մեր հասարակության եւ մեր հասարակությունը շատ արագ պետք է քաղաքականապես հասունանա որտեղ իրոք մենք այդքան էլ ժամանակ չունենք այս 30 տարիները մենք մսխեցինք բայց այլևս շատ կարճ ժամանակում մենք պետք է ուշքի գանք հասկանանք ինչ է կատարվել հասկանանք դրա պատճառները եւ սկսենք այդ պատճառները վերացնել կատարել իրոք հեղափոխություն ազատագրվել մեր գաղութարարից եւ հեղափոխություն կատարել համակարգ փոխել, հեղափոխություն, ես ի նկատի ունեմ մտքի հեղափոխություն կատարել, արժեքի հեղափոխություն կատարել, այդ կեղծ արժեքները պետք է վերջապես դուրս մղվեն եւ պետք են գան հային հարիր արժեքներ։ Որից հետո բնականաբար դա որոշակի պայքար է կանխատեսում, բայց այդ պայքարը պետք է մղել որպեսի ի վերջո հասնել նպատակին, հասնել պետություն ունենալուն։ Այլապես մենք ամեն ինչ կկործնենք, կդառնանք, նորից ասեմ, թափառող, թափառաշրջիկ եւ աշխարհում չեմ ուզում շատ բաց բառեր ասել, որովհետեւ ինձ էլ հաճելի չի նման արտահայտություններ թույլ տալ, բայց արժանապատվությանից զուրկ մի ազգ, որը որ ամեն դեպքում մենք կարծում եմ, թե ես, թե դուք, թե ովքեր այստեղ կամ կլսեն մեզ, դա թույլ չենք տալու եւ մենք մեր նպատակին հասնելու ենք եւ ունենալու ենք մեր երազած Հայաստանը, որը որ իրական է։ Սիրելի դիտողներ, պարոն Այվազյանի հետ այսօրվա մեր քննարկման ժամանակ շատ պարզ ձևով, շատ մատչելի փորձեցինք ներկայացնել այլընտրանքը, որի մասին շատ անգամ խոսվել է, որը գոյություն ունի։ Փաստորեն մեզնից յուրաքանչյուր հայ գիտակից մարդուց է կախված այդ այլընտրանքի ավելի արագ իրագործումը։ Կամ մենք այսպես բողոքելով եւ դժգոհելով կընտրենք արտագաղթի եւ պետականության ու ազգի այսպես կործանման ուղին, որը կարծում եմ ոչ մի գիտակից անհատ չի կամենում, կամ մենք օգտվենք աշխարհակաղակական այս իրական մեծ հնարավորություններից եւ կկարողանանք ազգի միջոցով, մեր ազգային համախնման միջոցով կազմակերպված պայքար մղող ուժի հետ միասին գետնի վրա իրականացնել այն ամենը, ինչ ունի ազգային ժողովրդական բևեռը, ինչ ունի մեր հավաքական ազգային նպատակներ իրենց մեջ։ Շնորհակալություն, որ մեր հետ էիք, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։